Սրբազանար, երկու խոսք ասեմ ես, Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտը այն հաստատությունն է, որը որ միշտ քաղաքացիական նկարագիր ունեցող մարդկանցով է զինված եղել, այսպես ասեմ։ 88 թվականի Արցախյան շարժումը երբ սկսվեց, մեր ինստիտուտը պատրաստեց մի փաստաթուղթ Նագորնի Ղարաբաղ ժողովածու եւ սրանք փակ փաստաթղթեր էին եւ հրապարակեցին կամիչապես ռուսերենով եւ միացանք Արցախյան շարժմանը։ Եկավ Արցախյան պատերազմը։ Ինստիտուտի աշխատակիցներ մասնակցեցին, մենք մեր գրչով իշքան կարողացանք հոգնեցինք Արցախին, իսկ դրանից հետո 10 տարի շարունակ Հորադիզից մինչև Մռավ մեր ինստիտուտի աշխատակիցները տարբեր այլ հաստատությունների աշխատակիցների հետ միասին Արցախում էինք, գրեթե այդպիսի հենակետ չկար, որ մենք այնտեղ եղած չլինեինք եւ ոդկով անցել էինք ամբողջ առաջնագիծը։ Եվ անցյալ տարի էլ պատիվ ունեցանք ձեր ղեկավարությամբ լինելու Խորանաշատում, ես երազում էի լինելու Խորանաշատում եւ ինչ տանջանքներով ու չարչարանքներով Ուրալ մեքենաներով մենք բարձացանք լեռները, ձեր գլխավորությամբ հասանք Խորանաշատ եւ թշնամուն ցույց տվեցինք, որ Խորանաշատը մեզ համար սրբություն է եւ բարձր մակարդակով տոնեցինք Հոբելյանը եւ գիտեք ինչ, տարիների ընթացքում մեզանում բան փոխվեց, երբ որ մարդը դարձավ կրավորական վարքագծի տեր, խոնարհվող, այն ինչ որ մենք Օսմանյան կայսրության շրջանում ունեինք, կարծես կամաց-կամաց պատեց այդ հոգեբանությունը մեզ եւ մենք անընդհատ դարձանք զիջող։ Միթե մենք այն ժողովուրդը չէինք, որ 90-ական թվականներին հաղթեցինք։ Կյանքը ցույց տվեց, որ թշնամին չի փոխվել, նույնն է, հիմա էլ չի փոխվել։ Ուղղակի չգիտես ինչու վախ են ներշնչել մարդկանց մեջ, որ մեր թշնամին այնքան հզոր է, որ մենք անընդհատ այդ Հովհաննես Թումանյանի ասած են կկուի նման անխելք անընդհատ պիտի զիջենք մեր ձախերին եւ վերջում երևի Երևանի շուրջ ամփոփվենք եւ մնանք Բաթումի պայմանագրի շրջանակներում Երևանից մինչեւ Սևան։ Ոչ, մենք այդ ժողովուրդը չենք, մեր պատմությունը շատ լավ գիտենք, մենք որքան հնարավոր է գրում ենք անաչառ պատմություն եւ երբեք քաղաքական կոնյուկտուրայով չենք առաջնորդվելու։ Մեզ համար նախկին ու նոր գոյություն չունի, ասեմ ձեզ հետեւյալը։ Սրբազան, ձեր շարժման եւ մեր շարժման, այսպես ասեմ, ամենակարևոր կողմը այն է, որ այդ ատելության, փոխադարձ մերժման, ինչ ասեմ, ուրացումի մթնոլորտից մենք պետք է դուրս գանք։ Վերջապես, ինչքան մենք իրար ատում ենք, այնքան մեր թշնամիներն են դրանից օգտվում։ Դուք տեսեք, ուր հասանք, որ մեր թշնամիները մեզ թելադրեն, թե մենք ինչպես պետք է վարվենք մեր սիմվոլների, խորհրդանիշների հետ։ Մենք պիտի որոշենք, որ այս Ախուլյան գետից այն կողմ, որ մեր Սուրբ Անին է, ուրեմն դա մերը չէ, դա արդեն պատմական Հայաստանն է։ Այսինքն ստացվում է, որ միայն գերեզմանոցն է մնացել Ախուլյանի ձախ ափին, որ Հայաստանի Հանրապետության տարածքում է, իսկ ամբողջ 1000 ու մի եկեղեցիների քաղաքանին մերը չէ այլևս, հա։ Մենք երբեք որևէ քաղաքական իշխանության պարագայում գլխիկոր չենք եղել։ Որ ճիշտ հասկացվեմ ես, բերեմ օրինակ։ Երբ սկսվեց հայ-թուրքական հաշտեցման այսպես կոչված գործընթացը 90-ական թվականների վերջին, 2000-ականների սկզբին, մեր ինստիտուտը գտնվեց բարձրության վրա, որ մեզ համար անընդունելի է թուրքերի հետ գնալ զիջողական քաղաքականության։ Եկան մի ուշ ժամանակները, Սերժ Սարգսյանի օրոք մեջտեղ եկավ այսպես կոչված Ցյուրիխյան արձանագրությունների դարաշրջանը, մենք նորից մեր խոսքը ասացինք։ Հիմա եթե ժողովուրդը դուս է եկել փողոց, դժգոհում է, բողոքում է, խռովվում է, ուրեմն խնդիր կա։ Միթե անսխալականության սինդրոմով շարժվելը ճիշտ է։ Ինչպես լսելու կուլտուրան վերացել է։ Պատմաբաններով 100-ից ավել պատմաբաններ ստորագրում ենք, Սրբազան, որ այս 7-րդ դասանի դասագիրքը դա դասագիրք չէ, դա հայկական բնույթ ունեցող, չգիտեմ, օտար քարոշչություն իր մեջ պարունակող գիրք է։ Բայց մեզ ասում են, ոչ, դուք չեք որոշողը։ Հիմա հաջորդ 8-րդ դասանի դասագրքի խնդիրն է գալ։ Նորից մենք մեր կարծիքը հայտնել ենք։ Մենք ոչինչ չունենք, քաղաքական որևէ նկարտում չունենք, զուտ գիտական հաստատություն ենք եւ միայն անաչառության կողմն ենք։ Եվ ողջունում ենք ձեզ այն իմաստով, որ վերացրեք այդ իսկապես ատելի մթնոլորտը, որ մեր հասարակության մեջ կա։ Ում հետ զրուցում ես, երկու րոպեից ինքը փորձում է հասկանալ, թե դու իշխանություն ես, թե ընդդիմություն ես։
Եղբայր, մենք հայ մարդ ենք, մեկ ազգ ենք, աշխարհակաղակական այսպիսի բարդ իրավիճակում ենք հայտնվել, ուզում ենք դրանից դուրս գալ։ Մենք 42,500 քառակուսի կիլոմետր հսկողության տակ պահող ժողովուրդ էինք, զինվոր էր կանգնած այնտեղ, որը եղանակ էր ստեղծում։ Հիմա մենք փաստորեն Ալիևների հրահանգներով պետք է սահմանազատման խնդիր լուծենք։ Ոչ, հավատացեք, շատ բան չի փոխվել։ Մենք նորից նույն ազգն ենք, նույն հերոս տղաները կան սահմանի վրա կանգնած, որոնք կարող են եղանակ ստեղծել և ասել, որ ոչ, բավական է, մենք միակողմանի զիջումներին դեմ ենք։ Որովհետև գիտեք ինչ կա, երբ որ բանը եկել հասել, օրինակ հիմա Բերքաբերի այն տարածքին, որտեղ որ պիտի Ադրբեջանը մեզ զիջումներ անի, հիմա տեսնենք ուր է, ինչու կանգնեց պրոցեսը։ Բերքաբերի հատվածը թող մեզ վերադարձնեն, տեսնենք մյուս գյուղերի հատվածը ինչ եղավ։ Դուք այստեղ ասացիք արևելագիտության ինստիտուտն էլ կա, չէ՞, դուք էլ պատմաբան եք, դուք թուրքիզմը չգիտեք ինչ է։ Իհարկե գիտենք, թուրքը երբեք չի փոխվել։ Նվաճված հողը որևէ մեկին զիջում է։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Շատ լավ, ես էլի շնորհակալություն եմ հայտնում ձեզ, շատ շատ, եւ էլի ասում եմ, որ մենք ոչ թե ատելության մթնոլորտը պիտի վերացնենք, այլ ատելության մթնոլորտ ստեղծող պատճառը պիտի վերացնենք, ոչ թե հետևանքը։ Եվ դա միանշանակ է մեզ համար, ինձ համար միանշանակ է, ես իմ կենսագրությունը կորցրել եմ, եւ վստահ եմ, որ շատերը համոզված են, որ շատերը այդպես են ազգում։ Բայց Աստծով մեր առջև խնդիրը դրված հոգևոր հաղթանակի, եւ այդ հաղթանակը պիտի տեղի ունենա, չի կարող տեղի չունենա։ Միամի բան էլ հարցնում, դուք պատմության ինստիտուտ եք, թե իրականության։ Բարդ հարց տվեցիք, մենք անաչառության ինստիտուտ ենք, առանց մեր պատմական հայրենիքի 400,000 քառակուսի կիլոմետրի որևէ պատմաբան չի պատկերացնում իր մասնագիտական ունակությունների դրսևորումը։